Դուք եք որոշում։ Այո, ես եմ որոշում։ Ես այդ երկրի քաղաքացի եմ, ես եմ որոշում։ Պրինցիպես ընդ եմ։ Ո՞նա պրոբլեմ։ Խաղացի խաղանականության կապով։ Խաղացի։ Եթե կարգը խանգարեցի, չեմ խանգարում։ Խաղացի։ Ճանապարհը 6-20 հոգի դու եք, մի հոգի ես եմ։ Ոչինչ, մենք կարող ենք։ Ոչ, ոչի։ Մենք այդ դրա համար ենք ստեղ, որ բնականության։ Ես կարգ, եթե խանգարեցի, կգա կասեք։ Հիմա ասում ենք, վրա երթևեկելի մասից դուրս եկեք, այդ խանգարը։ Երթևեկելի մաս չէ, երթևեկելի մաս արկանդակի միջոցներ կիրառվեն։ Կիրառի, եթե սխալ եմ արել։ Կարգը կիրառի, եթե սխալ եմ արել։ Այո, ձերբակալ։ Եթե սխալ եմ արել, կիրառի։ Ես ձեզ օրինական պահանջ եմ ներկայացնում ազատ։ Օրինական պահանջ ցույց տուր, որ ես ազատել երթևեկելի մասը։ Եթե հանգարում եք երթևեկության պահանջին, արեք, մոտեցեք մեքենան։ Մոտեցեք մեքենան, քաշի։ Մոտեցեք։ Բարի։ Գորգան անօրինական, ոստիկանությունը անօրինական, Բերմանը ես հաճախ եմ ասել, դա դասն է։ Այդ գնացեք, արծացեք։ Thank you.